Ինձը սորական ալյուրով է, ձավարով։ Ցորոնը, ցորոնը աղանձին քարե։ Հիմա սա ցորոն է։ Ցորոնը աղանձին քարե, վայրի տանտի հետ ցորացրել են։ Համովա մանը, հա? Հավանի ստեր գտած։ Համովա արա։ Ական բանջարնի մեր տատերի, մամաների, պապերի։ Հա։ Ավանդական բանջարնը սրավանն է կարշմի։ Կարշմի կտրատնի։ Մամեր մամ։ Հայ ավելի քիչ է գալու, դեպքում է։ Մանը քտրած է։